Արդյոք սիրելի հեռուստադիտողներ, եթերում մանկական երկիր հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ստուդիայում են Էլեն Սարգսյանը և Նորայ Շողիկյանը։ Ամանորյա տոների վերջին օրը սովորաբար համարվում է հունվարի 13-ը։ Հին նոր տարին նշելը հրաշալի ավանդույթի է վերածվել ու տրամադրությունն էլի տոնական է, առավել ևս երեխաների համար։ Հին նոր տարվա գաղտնիքը փորձել է պարզել Ռուզան Պողոսյանը։ Տոնածառը, որի ես սիրում եմ շատ չեմ, քուրիկիս ու մայրիկիս հետ այն հավաքում են հին նոր տարվանից հետո։ Ահա այսպես։ Այսօրվանից արդեն կսկսեմ անհամբեր հաշվել օրերն ու սպասել, թե երբ նորից կզարդարեմ տոնածառը։ Այն ժամանակ, երբ մայրիկիս հետ զարդարում էի տոնածառը, ինձ հետաքրքրում էր միայն մի բան. արդյոք նամակս հասել է Լապլանդիա և ձմեր պապիկը կբերի իմ երազած նվերը, թե ոչ։ Իսկ ինչու են բոլոր մարդիկ տոնածառը հավաքում հունվարի 13-ից հետո։ Ինչու են տոները շարունակվում մինչև հունվարի 13-ը, որտեղից է եկել հին նոր տարի արտահայտությունը։ Ես հարցրեցի դա մայրիկիս և նա ինձ պատմեց, որ շատ մարդիկ նոր տարին հենց այդ օրն են տոնում։ Պարզվում է, որ մինչև 1920 թվականը մարդիկ նոր տարին տոնել են հունվարի 13-ին։ Այդ օրը եղել է հունվարի 1-ը։ Հին ժամանակներում Հռոմում ապրել է Հուլիոս Կեսար Կայսրը, որը ստեղծել է մի օրացույց։ Այն կոչվում էր Հուլիան օրացույց։ Հենց այդ օրացույցն էլ ժամանակի ընթացքում դարեր հետո հետ է ընկել, ճիշտ 13 օրը։ Եվ ռուսներն անցել են Գրիգորյան օրացույցի, որով օրերը հաշվում էինք նաև մենք։ Մայրիկս ինձ պատմեց, որ այդ օրը մարդիկ յուրահատուկ կերպով են դիմավորել, անգամ այդ օրվա համար հատուկ ավանդական գաթա են պատրաստել։ Հին նոր տարին ունի մի ավանդույթ, որտեղ մարդիկ գաթա են պատրաստում և գաթայի մեջ մետաղադրամ են դնում, հետո այդ գաթան երբ կտրում են, մետաղադրամը ում են դնում, այդ տարի հաջող տարի է լինում իր համար։ Այս տարի մենք կտրել ենք և ընկել այն փոքրիկ աղջիկան մետաղադրամը։ Ավանդական այդ սովորույթն այնքան գեղեցիկ է, որ ես երբ մեծանամ, նույնպես մայրիկիս նման կպատրաստեմ այդ խմորեղենն ու նույն կերպով կվարվեմ։ Իսկ օրացույցների հետ կապված բոլոր հաշվարկները գիտեն մասնագետ մեծերը։ Մեզ փոքրերից հետաքրքրում է, որ ձմեր պապիկը գալիս է դեկտեմբերի 31-ին և նրան կարելի է սպասել վերջին անգամ հունվարի 13-ին։ Այնպես որ, սիրելի փոքրիկներ, պետք է միշտ տոնել նաև հունվարի 13-ը, որպեսզի տոնը ուրախ անցնի, որպեսզի ձմեր պապիկը ուրախ գնա և վերադառնա հաջորդ տարի։ Ռուզան Պողոսյան, Արտյոմ Սարգսյան, Մանկական Երկիր։ Ամանորյա տոնական համերգները սկսվել էին դեռևս դեկտեմբեր ամսին և շարունակվեցին հունվարին։ Ամանորը սիրում են թե մեծերը և թե փոքրերը։ Նման տոնական համերգներ կազմակերպվեցին նաև այն երեխաների համար, ովքեր այդ տոների կարիքն ավելի շատ ունեն։ Տարեվերջին դեկտեմբեր ամսին տեղի ունեցած դեռևս ձմեր պապիկին սպասելիս և արդեն հունվարին տեղի ունեցած նման համերգների մասին պատմում են Թամարա Վարդանյանը և Անիտեր Մարգարյանը։ Իսկական տոն մանուկների համար, լեցված երգով ու պարով, անկեղ ժպիտներով, ծիծաղով ու տոնական ջերմ գույներով, Արնո Բաբաջանյան համերգասրահում ամանորյա բարեկորցական համերգ էր, մանկատան սաների և անապահով ընտանիքների երեխաների համար, բեմում էին Սոֆի Դևոյանի հոգու և պարի թատրոնի և Լիանա Զուրաբյանի կենտրոնի սաները։ Այս համերգներին շատ դուր եկավ, ուզում եմ, որ անդադարձ լավ տեղեր գնանք, ես լավ տեղեր լինի, երեխաներին է ցանկանում եմ առողջություն, երջանկություն, ուրախ կյանք։ Եվ չէ հիվանդանում։ Առողջություն, երջանկություն երեխաների աշխին արդյունք չլինի։ Երեխաների տրամադրությունը ավելի բարձացավ և դահլիճում հայտնվեցին ձմեր պապն ու Դյունանուշը, ովքեր երեխաների նվերներ բաժանեցին և ամանորյա մաղթանքներ ուղեցին։ Բացեք դռները ձեր սրտերի, թողեք նա այնտեղ սղոսկի, ոչ որպես չար, այլ գետ միայն իմաստով։ Օծի տարին դռներն է թակում։ Մաղթում եմ մեր բալիկներին, միշտ անհոգ ու եղեք, սիրելի մանուկներ, ուրախ ժպտերես։ Մեկ է ժպտալուց դուք հոգսեր չունեք, հույսը վերցրեք, ապավեն որպես ու հիշեք, որ ձմեր պապին ու Ձյունանուշը սիրում են ձեզ։ Այս երեխաներն ամենաշատ ընտանեկան ջերմության և անհոգ մանկության կարիք ունեն։
Բազմաթիվ շնորհավորանքներն ու բարեմաղթանքները նրանց են ուղված։ Թող 2013-ը սիրո ու ջերմության տարի լինի, պոեզիայով լեցուն տարի լինի, խոսքի տարի լինի, խոսքը դա ուժ է, եւ լցվենք ուժի խոսքով, սիրով լցվենք եւ ասենք բարով գաց նոր տարի, թե աշխարհում փակ դռներ կան, թող որ բացվեն այս գիշեր։ Բոլոր երեխաները շատ ուրախ են եւ նշում են, որ կուզենան նմանատիպ միջոցառումներն ավելի հաճախ կազմակերպեն։ Առողջություն եւ ճանկություն, թե իրենք միշտ ճպտան։ Բոլոր երեխաներին մաղթում եմ քաջ առողջություն ու ստեսություն։ Թամարա Վարդանյան, Վրամ Խանամիրյան, Մանկական երկիր։ Ես պատիլ եմ մի թիթեր, ապի ճիչա ես գիշեր, թևեր ունեմ ես պիտակ, երեխաներ ձեր չտակ, թե ձեր ձեռքեր նիստիպ չեն, թևիկներս կհալ չեն։ Վայ Մարիկ ջան, տես բակն ու դուռը լի, ինչքան սպիտակ թիթեր է գալի, այդքան շատ թիթեր չեմ տեսել ես դեռ, չէ իմ Անուշիկ, թիթերներ չեն էլ, թիթերներ անցան ծագների հետ, աջուն է գալի, փաթին աջունի, որ կարծես սպիտակ թիթերնի կլինի։ Ապրես, ապրես Վալի։ Ձմեր պապիկը գալու էր հանդեսի վերջում, եւ բոլորն անհամբեր սպասում էին նրան։ Ու թե փոքրիկ արփին նրան հանդիպեց, քանի որ արտասանեց։ Դեռ պետք է սպասեր, որպեսզի համերգից հետո ստանար արտասանության դիմաց իր հասանելիք նվերը։ Այն երեխաները, որոնք 365 օրվա մեջ գտնվում են ինչ-ինչ պատճառով դժվարության մեջ, մենք ուզում ենք 1 ժամյա, 1.5 ժամյա այս հանդեսով երջանկություն պարգևել նրանց, ծնողազուրկներին ասել, դուք մենակ չեք։ Կազմակերպիչները ջանք չէին խնայել, որ այդ օրը խնդիր ունեցող և ծնողազուրկ երեխաները եւս մյուս երեխաների հետ ունենային անմոռանալի օր։ Երեխաները լսեցին երգեր, դիտեցին պարային համարներ եւ ներկայացում։ Ամենավերջում բոլոր երեխաներին ու մեծահասակներին սպասվում էր անակնկալ, Ձմեր պապիկից նվերներ ստացան։ Իսկ նվերների հարցում Ձմեր պապիկին օգնել էր ամենայն հայոց կաթողիկոսը։ Անիտեր Մարգարյան, Արտյոմ Սարգսյան, Մանկական երկիր։ Հունվարի 17-ը Մանուկ Գյուտարարների օրն է։ Այդ օրն ընտրվել է, քանի որ դա հանրահայտ Բենջամին Ֆրանկլինի ծննդյան օրն է, իսկ նա մեզ քաչ հայտնի լողաթափերը հայտնագործել է ընդամենը 12 տարեկանում։ Աշխարհի երեխաների գյուտերն ուսումնասիրել է Թամարա Գասպարյանը։ Երբևէ մտածել եք, որ մատներով ձեռնոցների, մորթի ականջակալների հեղինակները մեր հարսակակիցներն են։ Հասկանալի է, չէ՞ ինչու։ Բոլոր երեխաներն էլ ձմռանը պարտադիր ձեռնոցներ են կրում, բայց գերադասում են մատներն այնպես շարժել, որ հնարավոր լինի ձնագնդին լավ պատրաստել։ Մեր հասակակիցների գյուտն է նաև ջրային դահուկները, որը եթե անգամ դուք չեք փորձել, շատ եք տեսել մեր սիրած մուլտերում։ Մեր հասակակիցների միտքն է նաև մրգային պաղպաղակը Բրայլյան Այբուբենը։ Աշխարհում տարեկան ավելի քան 500 000 երեխա զանազան նոր բաներ է ստեղծում, համեղ բաղադրատոմսերից մինչև տեխնիկա։ Նրանց հայտնագործությունների շնորհիվ մեր կյանքը նոր գույներ է ստանում, և մեզ ամենաքիչը մնում է մեկ բան անել՝ փոքրիկ գյուտարարների նվիրել տարվա մեջ մեկ օր։ Հունվարի 17-ը նրանց օրն է, և այդ օրը մենք պետք է ներկայացնենք փոքրիկների հայտնագործությունները։ Իսկ ինչու հենց հունվարի 17-ը, այդ օրն է ծնվել ամերիկացի Բենջամին Ֆրանկլինը, նա ընդամենը 12 տարեկան հասակում հայտնագործեց լողաթևերը, իսկ 1926 թվականին 13-ամյա Բենի Բենսոնը իր էսքիզն ուղարկեց Ալյասկայի դրոշի մրցույթին, հենց փոքրիկ տղային էլ վիճակված էր հաղթելու մրցույթում։ Դրոշի վրա պատկերված էր երկինքը խորհրդանշող կապույտ գույնը, մեծ արջի համաստեղությունն ու հյուսիսային աստղը։ Մինչ այժմ էլ 13-ամյա երիտասարդի հայտնագործությունը Ալյասկայի խորհրդանիշների շարքում է։ Բատուտը հայտնագործել է 16-ամյա Ջորջ Նիսենը, հետևելով մարմնամարզիկներից հատկերին։ Ջորջը մեծ հնարավորություն տվեց ցատկել շատ վերև, թռչունների նման։ Սա հայտնագործությունների միայն մի մասն է, սակայն այս շարքն անվերջ է։
Հույս ունենք, որ մի օր էլ ձեզանից մեկը կդառնա որևէ կարևոր իրի հայտնագործության հեղինակ, ինչպիսին անցյալ տարի մեր հանդիպեց մանկական երկիրի հերոս 11-ամյա Արայիկ Սմբատյանն էր։ Նա պատրաստում էր խաղալիքներ օգտագործելով շարժիչներ եւ շարժիչների էլեմենտներ, թեև դպրոցում դեռևս չէր ծանոթացել ֆիզիկա առարկային։ Եղեք փնտրող մեր հերոսի նման եւ անպայման լավ սովորեք դպրոցում, եւ հնարավոր է մի օր էլ ձեր մասին էլ խոսեն։ Թամարա Գասպարյան, Ավետի Ստավյան, մանկական երկիր։ Իսկ կոմպոզիտոր մանկական երգերի երգան Լիլիթ Համբարձումյանի համար տոն է ողջ տարին, քանի որ նա իրեն նվիրել է իր ամենասիրած գործին՝ ստեղծագործելուն երեխաների համար։ Նա երգեր է գրում փոքրիկների համար եւ ինչպես ինքն է ասում, նրանց հետ աշխատելը հաճելի է, քանի որ նրանք շատ անկեղծ են։ Լիլիթ Համբարձումյանը համագործակցում է հանրահետ մանկագիրների հետ։ Լուսինե Քեշիշյանն է պատմում։ Լիլիթ Համբարձումյանը զբաղվում է իր ամենասիրելի գործով՝ երգեր է գրում մանուկների համար։ Իսկ դրան օգնում է մասնագիտությունը, նախակրթարանում երաժշտության դասարանը։ Երեխաների հետ շփումը ինձ համար վեր է ամեն ինչից։ Շատ անկեղծ են երեխաները։ Չես կարող երեխաներին խաբել դու ինքդ։ Դու ինքդ պետք է պարզ լինես երեխաների հետ եւ անմիջական։ Ամենաչնչին սուտը, ամենաչնչին խաբելությունը երեխան զգում է։ Նույնիսկ այն երգերը, որ գրում եմ երեխաների համար, շատ-շատ զգուշորեն եմ մոտենում ցանկացած հարցին։ Երգահանն իր երգերը գրում է մանկագիրներ Երվանդ Պետրոսյանի, Յուրի Սահակյանի, Սուրեն Մուրադյանի խոսքերով, ու արդեն հրատարակել է մանկական երգերի 4 ժողովածու։ Դրանք այնքան գունազարդ են, որքան մանուկների աշխարհը։ Առաջին երգը գրել եմ աղջկաս համար, երբ աղջիկս 4 տարեկան էր, նապաստակի օրոր երգը Սուրեն Մուրադյանի տեքստով։ Այդ երգը ներկայացրել եմ Արևիկ մրցույթ փառատոնին եւ այդ երգով շահել ենք Grand Prix մրցանակ։ Լիլիթի ստեղծագործությունները դյուրին են եւ հարմար են երեխաների կատարման համար։ Հոգեհարազատ են երեխաներին, քանի որ հեղինակն ուսումնասիրել է երեխաների երաժշտական ունակությունները եւ ձայնային հնարավորությունները։ Լիլիթ Համբարձումյանի մասին գրել է կոմպոզիտոր մանուկների երգահան Արեգ Լուսինյանը։ Բարև աշխարհ, բարության ծառ, կապույտ հեքիաթ, ճուտամ, ճուտամ, այսպես են վերնագրված Լիլիթ Համբարձումյանի երգի ժողովածուները, որոնք որպես երեխային կրթելու օժանդակ նյութ կհետաքրքրեն ծնողների ու նախակրթարանների դասարակներին։ Լուսինե Քեշիշյան, Ավետի Ստավյան, մանկական երգիր։ Մանկական երգիր հաղորդաշարի հերթական թողարկումը ավարտվեց։ Մենք կհանդիպենք հունվարի 26-ին։ Ստեսություն։